Eva Eganyanen. Եկեք Եվա Եգանյանի անդրադառնալ է, ուզում եմ ապշահար խոսքերս ասել երաժիշներ ձեզ ու Արտեմ։ Ես որպես 21-րդ դարում ապրող ու ներկա գտնվող մարդ այսպես եմ պատկերացնում պոպուլյարիզացիայի միակ ճանապարհը ժողովրդական երգի։ Շնորհակալություն Արտեմ ձեզ, միջնանվագը ռոքային Եվա Եգանյան 10 համարի ներքո նա ելույթ ունեցավ այսօր եւ ինչ տպավորություն թողեց արդյոք պարոն Կարապետյան ձեզ վրա։ Ուրեմն սկսեմ դրանից, որ շատ լավ եղավ, որ Եվան վերջի ելույթ ունեցողն էր, որ եզրափակեց համերգը։ Համերգի ֆինալը սենց պետք է լինի։ Այսինքն՝ չքնաղ արտակին, չքնաղ ձայն,
որ Մարգարիտի պես շախ տվեց ամբողջ այս դահլիճով մեկ, իմ կարծիքով մասնագետները ինձ կուղեն, սա բավականին բարդ երգ էր, բավականին բարդ էր, թե ձայնի իմաստով, թե շնչառության իմաստով, որ ինքը շատ գեղեցիկ կատարեց։ Իսկ ինչ վերաբերում է Աշոտ Խայաթին, կարծեմ ինքը իր երգը այս բանով երևի չճանաչեր, եւ ավելի լավ։ Բրավո։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, Լևոն։ Ռոքասեր իմ Լևոն։ Արտեմ, Արտեմ, հա։ Այ ես էլ եմ ուզում այդ անել, չկար սեղան կող։ Ինչ ես ճուժողներդ շատ ասում, քեզ պետք է։ Հանգիստ նստի քո համար նվագ, ի՞նչ ես բաներ անում, վերջ տվեք, ես ի՞նչ եք անում ժողովրդական երգի հետ։ Հրցում են այտենց ասում, մի քանի հոգի գիտեմ, ես ի՞նչ են, մի խոսքով արդեն ճուզողներ ունես։ Հրաշալի է։ Ծափարենք ես տաղանդավոր մարդ։ Նորմալ տաղանդավոր մարդը, եթե ճուզող չունի, ուրեմն ամելիք չունի ես ասպարեզում, ընդհանրապես ասպարեզում, ըստիս։ Եթե մարդը ճուզող չունի, ուրեմն վաղմիսոր ուզող էլ չունենա։ Իհարկե, բրավո Լևոն, նո իմ աֆորիզմ։ Էս ի՞նչ, Եվա, քո երկի տակ աֆորիզմներ են ծնվում, բալես։ Բրավո։ Հրաշքս։ Դե արդեն ասվեց ամեն ինչ, ուզում ես։ Դե հա, անիմաստ է, անիմաստ է, Ալլա ջան։ Մենակ ես ուզում եմ ասեմ, որ բանը, մեզ տպավորությունը մի խոսքով վերջում բոլոր Պարշնոտաների համար պատասխան տվեց իր բոլորի փոխարեն։ Բրավո։ Շնորհակալություն, Ալլա ջան։ Եվա ջան, իսկապես դու եւս մի անգամ տոն դարձրեցիր այսօր մեր օրը, եւ պարոն Կարապետյան, չի՞ իմիար կողքի ենք նստած, թե Լևոնն է մեզնից մի քիչ հեռու, մենք ինչ մտածում ենք, գրեթե նույն բաներն ենք ասում։ Էքստրասենսորիկան շատ ուժեղ է պարոն Կարապետյանի, բայց ուրեմն Եվա ջան, համ գեղեցիկ ես, համ լավ ձայն ունես, համ լավ երգում ես, եւ իհարկե ամեն ինչ ինչ որ նորովի է շատ լավներ, ու կարևորը իսկապես ինքը բարդ երգ է, իր ռիթմի կառուցվածքով, ընդհանրապես շնչային շնչի համար եմ ասում նաեւ, շատ բարդ երգ է, որ դու պատվով կատարեցիր, ու ինչ ասեմ, շատ լավ էր, ապրես, համբուրում եմ։ Բրավո Եվա, եւ Արսեն Արթյոգ ձեր ականջին, լավ էր այն ամեն ինչ ինչ կատարվեց նոր այստեղ։ Ես իհարկե համաձայն չեմ։ Որովհետեւ Եվան երկեցված։ Չէ, ես գուզենայի շատ կարևոր բաներ նշել։ Առաջինը, Եվան մտավ եւ սկսեց վայելել երգը։ Ահա։ Շատ կարևոր բան է։ Երկրորդը, այնպես երգեց, որ ամբողջ նվագախումբը հաջույքով նվագում էին իր հետ։ Սիրով նվագում էին իր հետ եւ հետեւում էին իրեն։ Եվ մենք չմտածեցինք, արդյոք ինքը շարժումը բեմական էր, թե ոչ, ինքը գերեց բոլորին։ Եւ ես մի խնդրանք ունեմ։ Համեցեք։ Չնկարվես Լևոնի հետ։ Շնորհակալություն բոլորին, եւ այսպեսով Եվա Եգանյանի օգտին կարող եք քվեարկել ուղարկելով հաղորդագրություն եւ նշելով 10 համարը։ Շնորհակալություն Եվան։